Սիրելի հայրենակիցներ, կառավարությունն այս տարի էլ օրիգինալ չգտնվեց եւ որևէ կերպ իրեն նեղություն չտվեց բացատրելու, թե ինչ կապ կա այս փաստաթղթի միջև եւ ինչ եւ այս փաստաթղթի միջև։ Այս երկու գրքույկների մեջ որևէ կապ չկա։ Սակայն Նիկոլ Փաշինյանը վերջապես խոստովանեց, որ որևէ կապ չկա ձեր նախընտրական ծրագրի հետ, 116 էջ ամբողջը չեմ տպել, բայց վստահ եմ սա ձեզ ծանոթ է։ Եվ բայց ինչի մեջ, որովհետև ոչ սրա մեջ կապ կա, ոչ սրա մեջ կապ կա, ոչ սրա մեջ կապ կա, վերջը վերջը ինչ ծրագիր եք իրականացրել։ Մարդը խոստովանեց, որ մի բան խոստացել են, ուրիշ բան արել են։ Կոպիտ ասած, ժողովրդին խաբել են, գցել են։ Բայց ով է մեղավոր, իհարկե, հպարտ ժողովուրդը։ Եկեք խոստովանենք, որ 21 թվականի մեր նախընտրական ծրագիրը եղել է միջին վիճակագրական պսևդո-դաշնակցական ծրագիր, այս ծրագրով գնացել ենք ժողովրդի մոտ, ժողովուրդն այս ծրագիրը մի կողմ է դրել, չեմ ուզում պատռեմ, չնայած դուք ասեցիք պատռել է, եւ մեզ պարտադրել է ուրիշ օրակարգ։ Ներեցեք, դա ինչպես։ Էդ ո՞նց։ Էդ երբ այդ նոր օրակարգը ձևավորվեց, ձևակերպվեց, ձեզ ներկայացվեց, հաստատվեց, մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունի։ Սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը ձեզ բազում խոստումներ են տալիս, ինչպես տվել են 5 տարի առաջ։ Երկու օր առաջ խոստովանեց, որ չի կատարել ու էլի չի կատարելու։ Որովհետև դուք ուզել եք մի բան, ինքը առաջարկել է ուրիշ բան, 21 թվականին ձեզ հաջողեցրեց մոլորեցնել, 26-ին էլ եք մոլորեցվելու։ Վստահ եմ, որ ոչ։ Սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանն ու իր քաղաքական թիմն այսօր հայտարարում են, թե Հայաստանում եւ նրա շուրջ ստեղծված իրավիճակը խաղաղություն է։ Դրա միակ հիմնավորումն այն է, որ սահմաններին կրակոցներ չկան։ Հարյուրամյա պատերազմի օրերին էլ ամեն օր ֆրանսիացիներն ու անգլիացիները հո չէին կռվում։ Պատերազմի ժամանակ կար հանդարտ դարաշրջան եւ շատ երկար։ Պատերազմը վերջանում է, երբ պատերազմը ծնած պատճառն է հանգուցալուծվում։ Սիրելի հայրենակիցներ, պետք է ընդունենք, որ այս իրավիճակը խաղաղություն չէ, որպեսզի ձգտենք իրական խաղաղության։ Խաղաղության, որը կապահովի հակամարտ կողմերի կենսական շահերի պաշտպանությունը։ Սիրելի հայրենակիցներ, մենք դեմ չենք խաղաղության, ինչպես փորձում է ներկայացնել ՔՊԱ-ական գեբելսյան քարոզչությունը։ Մենք դեմ ենք Նիկոլ Փաշինյանին եւ հենց այն պատճառով, որ ինքը ունակ չէ խաղաղություն հաստատել։ Սակայն Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը այս խախուտ հրադադարը շարունակում են համարել խաղաղություն եւ մի բան էլ փորձում են բացատրել, թե ինչպես եկանք այս օրման։ Ինքն իրեն հարց է տալիս, ինչպես, ու պատասխանում. զոհերի ու զոհողությունների գնով, բազում զրկանքների ու տառապանքների գնով, դժոխքի միջով անցնելու գնով։ Պարոն Փաշինյան, դուք Մովսեսը չեք, դուք ժողովրդին չբերեցիք ավետյաց երկիր, դուք բերեցիք ողբ, ողբերգություն, Արցախի հանրապետության կորուստ, Հայաստանի երրորդ հանրապետության կորուստ։ Դուք Իվան Սուսանինն եք։ Այն տարբերությամբ, որ Իվան Սուսանինը կործանեց զավթիչների զորքին, դուք փորձում եք կործանել սեփական ժողովուրդը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի դեմ անհայտ երկրի կողմից անհայտը չակերտների մեջ վարվող հիբրիդային պատերազմի դեմ բողոքող Նիկոլ Փաշինյանը այս տարի մարտի 11-ին Եվրախորհրդարանում հայտարարում է. 91 թվականին Հայաստանն ու Ադրբեջանն անկախացել են այն օրը, երբ Ալմաթայի հռչակագրով արձանագրվեց Խորհրդային Միության գոյության ավարտը։ Հիմա ես չեմ ուզում անդրադառնալ պատմական ճշմարտություններին, որ Սովետական Միության ավարտը Ռուսաստանը, Բելառուսը եւ Ուկրաինան հայտարարել էին դեկտեմբերի 8-ին, որ ԽՍՀՄ ազգությունների պալատը Սովետի կազմաքանդումն ավարտեց դեկտեմբերի 25-ին, դե հիմա մարդ կա գիտելիք ունի, մարդ կա չունի։ Ես ուզում եմ անդրադառնալ արժեքային համակարգին, քաղաքական կրեդոյին։ Մարդն ասում է, հենց մենք միացանք ԿԱՊՀ-ին, մենք դարձանք անկախ։ Ոչ թե սեպտեմբերի 21-ին է ժողովուրդը որոշել մենք անկախ ենք, այլ հենց միացանք Ռուսաստանի կողմից ստեղծած կազմակերպությանը, մենք դարձանք անկախ։ Այսինքն Լիտվան, որ չի միացել ԱՊՀ-ին, պարոն Փաշինյան, մի րոպե քիչ ես կողմ կանգնեք, էլի։ Պարոն Փաշինյան, Լիտվան, որ չի միացել ԱՊՀ-ին, անկախ չի։ Վրաստանը, որ դուրս եկավ ԱՊՀ-ից, անկախությունը կորցրեց, եւ այս հավատամքով, այս քաղաքական հայացքների մարդը մեզ սովորեցնում է ինչ է անկախությունը։ Ստեղ են ասել, աշխարհ կանգնի, իջնող կա։ Չէ, ձեզ կիջացնենք, այդ իրանց ձեզի նկատի ունենք։ Այդ Էռնեկ Ալեն Սեմյանը ստեղ լիներ, ժամանակս կվերականգներ։ Սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը երկու առաջ այս ամբիոնից դարձյալ հանրությանը վախեցրեց, թե եթե ընդդիմությունը գա, պատերազմ կլինի։ Ընդդիմությունը գա, կլինի պատերազմ։ Ու գիտեք ինչպես դա հիմնավորեց։ Այ եթե ուզենաք վերաբանակցել, կլինի պատերազմ։ Հաստատված ստորագրած որևէ թուղթ չկա։ Պետությունները բանակցում են, իրենց ազգային շահերն են փորձում պահպանել։ Դուք չեք ընդունում, որ միջազգային հարաբերություններում կան փոխզիջումային լուծումներ։ Հենց հակամարտության կողմերից մեկը անհամաձայնություն հայտնի, կլինի պատերազմ։ Դա միայն մի դեպքում ա լինում, երբ պարտադրում են անվերապահ կապիտուլյացիա, չընդունես կապիտուլյացիայի պայմանները, կլինի պատերազմ, այլապես միջազգային օրենքը, լեգիտիմությունը, ժողովուրդ, մի քիչ էս կողմ կանգնեք, խնդրում եմ։ Լեգիտիմությունը պահանջում է հարցերը չլուծել պատերազմի օգտին, պարոն Փաշինյան։ Կապիտուլյացիան ա, որ դրանից բացառություն ա։ Նոր պատերազմի սպառնալիքը Նիկոլ Փաշինյանը ընտրություններում որպես հաղթաթուղթ է օգտագործելու։ Ես չլինեմ, չլինի Հայաստանը։ Ճիշտ նույն մոտեցումն է, ինչպես ես չլինեմ վարչապետ, Հայաստանը վարչապետ չի ունենա։ Ես չլինեմ վարչապետ, Ադրբեջանը պատերազմ կսկսի։ Ու զարմանում եմ, որ ասում ենք Նիկոլ Փաշինյանը Ալիևի սրտի վարչապետն է։ Սիրելի հայրենակիցներ, իր ելույթում Նիկոլ Փաշինյանը նշեց, թե TRIP նախագծի իրագործումը Հայաստանին վերջնականապես դուրս կբերի 34-ամյա շրջափակումից։ Ինչպես օգոստոսի 9-ից սկսած եմ ասել, հիմա էլ եմ ասում, այդ TRIP-ի ռելսերը ոսկուց էլ լինեն, Հայաստանի շրջափակումը չի ճեղքա։ Քարտեզին նայեք։ Դրա համար պետք է բացվեն Երասխ-Սադարակ, Իջևան-Ղազախ, Գյումրի-Կարս ճանապարհները, որոնք փակ են եւ Ադրբեջանը որևէ ցանկություն մինչ այժմ չի հայտնում։ Ադրբեջանը փաստորեն ստացել են միջանցքի խոստում, մեզ տալիս են որպես փոխադարձ առավելություն սահմանափակ տրանզիտ։ Եվ Նիկոլ Փաշինյանը սա հրաշալի է հասկանում եւ դրա համար ուռճացնում է Ադրբեջանից գնված եւ Վրաստանով Հայաստան ներմուծված մի բաժակ բենզինի նշանակությունը։ Ավելին, նա պնդում է, որ Ադրբեջանի հետ հարաբերությունները ոչ միայն արտաքին ճակատի վրա են խաղաղություն բերել, այլև ներսում են մեր կյանքը դրախտի վերածել կամ դարձնում են։ Օգնում են լուծել տարիներով կուտակված, բայց լուծում չստացած խնդիրները։ Իբրև ադրբեջանական նավթամթերքի ներկրումը ի վերջո այն գործոնն էր, որի արդյունքում իշխանություններն ավարտեցին նավթամթերքի շուկան մենաշնորհի կազմաքանդման օպերացիան։ Նույն ընկերությունները, նույն մասնաբաժինը, նույն ծավալը համարյա, ինչ մոնոպոլիա, ինչ մենաշնորհ։ Ասում է, Հորմուզի նեղուցը փակվեց, բայց եթե այ տեսեք, մենք ուրեմն այնքան բենզին ենք բերել, որ դա մեր վրա չի ազդել։ Հորմուզի նեղուցը մի ամիս առաջ է փակվել։ Երկրորդ խմբաքանակը բենզինի ներմուծվել է ըստ մամուլի հունվարի 8-ին, 1000 տոննա AI-92, 1800 AI-95, 1000 տոննա էլ դիզվառելիք։ Որ այնքան բենզին չէիք բերել, որ կարողանայիք չեզոքացնել Հորմուզի փակումը։ Կրկնում եմ, բենզինը նախորդ տարվա դեկտեմբերին էլ հաշված ընդամենը մի բաժակ է։ Տարեկան մեր պահանջարկը 200,000 տոննա, բերել ենք 5000-ից պակաս։ Թե չէ, հա, հայ մոնոպոլիա, հայ մաֆիա, հայ մարդ, հայ աշխարհ, հայ հեռախոս, այդ 5%-ը ո՞նց ազդեց մոնոպոլիայի վրա, ո՞նց ազդեց գների վրա, ո՞նց ազդեց մաֆիայի վրա։ Ուրեմն ինչու է Նիկոլ Փաշինյանը ուռճացնում այս խնդիրը։ Պատճառը մեկն է, չեմ բացառում, որ վաղը ասեն ադրբեջանցիները օգնեցին հաղթելու հայկական մաֆիային եւ նաեւ միջազգային մաֆիային, Կոզա Նոստրա եւ այլն, հաղթեցինք։ Դե հիմա ադրբեջանցի ոստիկաններն էլ թող գան, որ օգնենք, որ փողոցում էլ մարդիկ իրար չսպանեն։ Երբ թերթը բացում ես, կրակել են, սպանել են, վրահերթ է տեղի ունեցել, ադրբեջանցի ոստիկաններն էլ թող գան ստեղ։ Ավելին ասեմ ձեզ, արդեն հայտարարել են, որ Ադրբեջանն է Հայաստանի անվտանգության երաշխավորը, ումից է երաշխավորում չեն ասել, բայց որ երաշխավորն է ասել են, Այնպես որ շատ չզարմանաք, որ վաղը Ադրբեջանի ասկյարներին էլ գան, որ Հայաստանի անվտանգությունը երաշխավորվի։ Ավարտեք։ Այսօր թվում է ոչ իրատեսական, բայց հարց էս։ Արցախը Հայաստանը եւ վերջից հետո էլ էր շատ բան Ավարտեք։ իրատեսական։ Չէ, էլ չկա ժամանակ։ Ես ասում եմ, ավարտում եմ։ Դե ավարտեք։ 18 թվականին մոլորեցրեցիք, 21-ին մոլորեցրեցիք, 26-ին էլ չի ստացվելու։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։